Լույս ճշմարիտ, արժանացրու հոգիս այն կանչի օր ուրախությամբ տեսնելու փառքը քո լույսի, և արդարների օթևանի մեջ հանգչել բարեհույս մինչև քո գալս ծանուրը, և ողորմիր քո արարածներին և ինձ բազմամեղիս։ Կվայելի հաղթանակ է եկող քաջին, բայց ավելի լավ է, որ վերջացավ ինչ սարսափելի ամիս էր, հանգիստ քունջեր իջներ աչքերիս, աչքերիս կկպցն էի, թե չէ դու էիր, ընկած վիրավոր շուրջը տան մարձի էր, խելագարի պես վեր կտրչեի։ Ուրեմն, հիշել ես ինձի, իսկ ես, ինչ կկարծես, բնավ հիշել եմ քեզի։ Այդպես կրվի ժամանակով կմտացեք կնոջ մասին։ Կրիվ թե հանգիստ, դուն ես, դուն աչքեր ուզդեմ, ինչ որ ասեմ քեզի կսեմ։ Լրե, լրե։ Նա ինձի, սե, կսիրես ինձի։ Ոչ։ Իսկ աչքերդ, աչքերդ։ Աչքերս ինչ։ Նա է, նա է աչքերդ, ինչպես հաստակ կխոսին, նա է։ Դու մի հավատա աչքերս ուսացին, դու հավատա շուրթերս խոսացին։ Եվ ինչ ենեմ, աստված եմ, ինչ ենեմ, որ աչքերս այդպես չխոսին, կուզես հանեմ աչքերս։ Կհանես աչքերդ, եվ արևս կխավարի։ Կրվեն է, որ գուկամ, ու գուկամ հաղթաց։ Շուտով շրթունքն արդել կհաղթեմ։ Ոչ։ Ոչ, անկարելի է, իշխանս, ոչ, երբեք, անկարելի է։ Ինչու։ Չի գիտեմ։ Ինչն է արգելք։ Չի գիտեմ։ Կտանջես ինձի։ Իրավունք ունիս։ Իզուր եկա ես իմ ակուդեմըտ, բայց այդպիսի վարկյան է, մարդինք տալ չի գիտե ինչ կնե։ Ձգե ինձի հերանամ, մի գար ինձի, մի գար ինձի, իշխան, ձգե հերանամ, մի գար ինձի, մի գար ինձի, իշխան։ Աննա։ Մործիր, իշխան, մործիր, մործիր, իշխան, մործիր։ Մուրցիր, իշխան, մուրցիր, մուրցիր, իշխան։ Եկա քեզի տեսնելու։ Շնորհակալ եմ, Մստիր։
հաճախ կհիշեմ մեռածը։ Գերիսերեմ, անորանունը չտաս ինձի։ Ինչու, կնեղվիս, կամ գուցա։ Ոչէ, ինչ։ Ճանապարհ կա, ուզեմ քեզի հետ կիսել քո պատիվը, դիրքդ, հարստությունդ։ Խորամանքնես և իշխելը հասկացող։ Ոչ իշխող։ Ճարբիկնես, շատ ճարպիկնես, իսկ ու ինձ գացի, որ թշնամին դուլացած է, եվ պիտի ոգտվել հարմանարդից։ Ոչ իշխան, կին եմ պարզապես։ Հավաքվել եմ, կսպասեն քեզի։ Հիմաներ կրնային այս սոր քիշումը սպասել, չէ ի վարկանար։ Դուն ինչ ես ունքերդ գիտեր, գրվել եք ինչը։ Ինչանու է աննը, պահեմոտ էտ կիչիք մը, ուծե կշես ի ծանները։ Եթե Իշխանյանի ինձ է այդ պատիվը։ Կներ է Իշխանույին, պետք է երթամ հալակույթին։ Ես կազատեմ քեզի այդ պարտականությունեն, մնացիր։ Ոչ, շնորհակալ եմ։ Կկարծես առանց քեզի վճռանել չեն կրնար։ Բայց պատճառ չկա մնալու։ Ես կհրամայեմ քեզի։ Լսեմ։ Իշխանույաննա, ահա քեզի ուրիշ ռազմագետ մը, այս շանլակոտը պիտի անցնի ինձնի։ Ես գնացի։
տեսա։ Ես տեսա։ Ես հիմա գիտեմ։ Կհասկնամ։ Թանձր։ Թանձր ամպներ, որ աչքերս առջև են քաշվեցավ։ Հիմա այլևս ամեն բան կտեսնեմ։ Այո։ Ես քո հորդ սիրուհին եմ։ Այդպես։ Եվ հիմա ինձի պահեցիր, որ որ ասխնդաս։ Ես ինչ եմ, որ քեզի համար։ Ինչ եմ, որ քեզի համար։ Հայրես։ Հայրես։ Հարազատ հայրես։ Աստվածիմ, ես կխելագարիմ, ուրեմն հայրս, իսկ ես, ապա դու ինչու ինձի հետ։ Չէ, ես քեզ մեղադրիլ չեմ գրդար, չէ, դուն հանցանք չունիս, չէ, դուն մեղք չունիս, չէ, այդ ինչու, ինչու ինձի չսիր, ինչու, ինչու կանուխ են ինձի չսիր, ինչու չսիր, Ինչու սեի, չէ որ որ մը պիտի գիտնայիր, եվ երջապես սեի պիտի կործնեի քեզի։ Կործնեի պիտի կու այդ մակուր, կու այդ անմեղսերը, կործնեի պիտի քեզի։ Ալ ինչի տեր պետք իմ սերս, եվ սիրտը դու իշին ես տվեր, հորս, հորս, դուն ու հայրս, աստվածիմ, աստվածիմ, ծաղր է, ծաղր, ծաղր այս ամենը, Չպորների մարդ եմ ես, ինչ ծիծաղելի երեխա, ինչ թետևամիտ երազները իշին եմ գլսուսները, ինչ բաղտավորություն կրջուս է, ինչ իշխամիանն հորը սիրի։ Ես ազատ մարդ չեմ։ Ես իմ գլխուս տերը չեմ, ես գերիկինն եմ, ես քո հորդ ստրուկն եմ։ Ինչս էլ կուզես, ուրեմն քու կանքը։ Կանք, իսկ ով կհարցնե ավերված, ավարի առնված կնոջ կանքը։ Դե հաղթանակ է, արվրեժը ծաղրի ինձի, չէ որ դու գիտես, դու շատ լավ գիտես, որ միայն քո խոսքն է, որ արժեք ունի ինձի համար, միայն քո շունչն է, որ շունչ կուտակի ինձ, միայն քո այդ խելագար սերն է, որ տոգնություն կուտա ինձի ապրելու, ինչ ստորացում,
Եվ ինչ տարապանք է հասցրել ինձ քո հայրը։ Դու կատես մեր տունը։ Հա, կատեմ։ Կատեմ եւ քո հայրը։ Բայց տարել եմ ամեն ինչ։ Որ մոտիկը լամ քեզի։ Տեսնեմ քեզի։ Չերք խոսիս։ Չերք խոսիս, Աննա։ Ալշուրտունքներս չեն ծածկեր քեզմ։ Ես կսիրեմ քեզի։ Կսիրեմ քեզի։ Կսիրեմ քեզի։ Հայրս։ Հաշիվ ունի ինձ իտալու։ Չամարձակվես։ Չամարձակվես բարմ արտասանելու հորդ քովի իմ ու քո մեջ եղած սիրո մասին։ Դու ես որ անոր առջև։ Ինչ հաշիվ կրնաս պահանջել իր մե։ Դու հորդ չես ճանչնար։ Ինչ հաշիվ կրնաս պահանջել իր մե։ Հիմա ինչ պիտի իրվի։ Ոչ ինչ։ Ինչ պիտի իրվի։ Դու երևի շուտով ինձի կմորանաս։ Իսկ ես կապրեմ։ Ինչպես որ ապրել եմ։ Մինչև որ զգամ, որ մորցար ինձի։ Ես մորնամ քեզի։ Անալ հիմա։ Ես մորնամ քեզի այս ամենը լսելիս։ Ոչ, Աննա, դու դեռ չես ճանչել ձեր ինձի, ու պիտի որ ճանչենաս։ Այս ամենը շատ էր, չարիքն ավելի շատ մեկ անգաման համար։ Թող գտնեմ ինքս ինքս։ Կգիտնամ անելիքս։ Իշխան։ Ինչ կուզես։ Ոչինչ։ Գնա։ Ինչպես սիրդդ կչարչրես, ինչպես հոգիդ կփորփրես, ծանր է, շատ ծանր է այդ լուծը քո այդ փափուկ ու սերուտ, չէ որ բնությունեն հեզ է հոգիդ, և սիրդդ բարի։ Դարձավ անգութ, դարձավ անողոք, Եվ սիրտս չար, չար, չար։ Բայց ինչու, ինչ օգուտ, ուրիշները չէ, որ կպատժես, պատժեցիր քեզի։ Իրավիս։ Հավատա խոսքիս, մի միայն քեզի, անոնք այդպես են այր մարդիկը, կփոխեն կանցնեն,
Միայն կնոջ հոգին է, որ խորքեն կտանջվի։ Հագստացիր, հերիք է, հերիք։ Հերիք է, եթե միայն կարող ալլայի։ Ինչու չես կարող, թող, ծկե, բավ է և վերջացավ։ Ինչ է ստանալու քո այդ համար ու խելագար տենչանք են, այդ տանջանք են։ Ահա, մեկը մեռավ և ուզածիտ պես իր հորը բազկեն, ինչը թեթևացավ, ինչը տավելացավ, բացի մռայլ հուշեր են։ Կկարծես։ Եվ ասալ գիցիր, առաջին անգամ դիպվածը բերավ, ուզածըդ եղավ, խելոք եղիր և բավականացիր, երկրորդ անգամ խաղը չի կրկնվիլ։ Կկարծես։ Դժվար է իշխանվի, շատ դժվար բան է, հոգիներու հետ խաղալ և ահագին մարդիկը ուզածիտ պես դարձնելը։ Կկարծես։ Ընդհակառակը, շատ դյուրին բան է, կարթով ձուկ բռնած կաս։ Գիտես ինչ է հարկավոր, երկու բան, նախ պիտի իմանաս ձկանած սիրած խայծը ու հետո գիտենաս համբերել, համբերել ու սպասել, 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 մինչև ձուկը գա և վերջ, դժվար, ով սավ քեզի։ Եթե այդպես է, եթե ամենքն ալ քարտերու ծայրն են, քաշե, քաշե, քաշե նային, քաշե և վերջ դուր, ինչու ես կեցեր։ Քո նետաց քարտեն ինքդ ես բռնվեր, քո ընտրած խայծըն քիմքիդ է կպեր։ Ես այս տեսակ ոչ դեռ չէի տեսած, ծկնորսը կախված իր նետաց թելեն։ Դու ուր կե գիտես։ Կծացկես ինձ մե, թե կույր կկարծես, կմորնաս, որ ծունկերուս վրա ես մեծցեր, և հոգիտ թե վերուս մեջ է բացվեր, ավելի բան ամհոգուտ վարակույր։ Հիմա ով էր հոս իմ քալես առաջ։ Լրը, լրը։ Ինչ հոգուտ, որ մինչև հիմա սեղմել է շրտունքներս, ալ չեմ կրնա լրել։ Դուն կսիրես հոգից, դուն իրավ կսիրես։ Ոչ, ոչ, երբեք։ Կրակի հետ չեն խաղար։ Եթե կուզես ատել մարդիկը, պետք չէ անոնց մոտենալ։ Հեռու են ինչպես սերներ շնչեի, ինչպես կամքի սկապեի։ Թուն ուզեցար կրակ վարել, առանց ինքդ այրվելու։ Հոգիս, ատոր համար ավելի ուժեղ կայցքար էր պետք, անքո հոգնած, տանջված սիրտը։ Ես անցանք չունեմ, ես անցանք չունեմ, ես չգիտեմ, թե ինչպես մեջս արթնացավ այդ զգացումը, ես այդպիսի սեր տեսած չէի, ես չգիտեի, որ կարելի այդպես սիրել, այդպես պաշտել ու դողալ, ես անցանք չունեմ, ես չնկատել ուզեցի, ինքս ինձ խապել ուզեցի, ինչու ինձ իկ մեղադրես, չես տես նիր, որ կկրվեմ, կկրվեմ, կկրվեմ։ Ինչ հանցանքի մասին է խոսքը, միթե ես քեզ իկ մեղադրեմ, և միթե լեզուս վրա կերթա։
բայց ինչպես լրեմ, ալ չեմ կնադիմանալ այս անդուր տարապանքին, այս բոլորը վեր է քո ուժեն, այս բոլորը վեր է մարդկային ուժեն, թող, թող, բավ է, ալ հանցածը ետ չես բերի, ինչ հոգուտ ուրեմն անվերջ կրիվը ճակատագրի է, պիտի հաշտվիս, բա երդումս։ Ահա, հոտ է քո հանցանք, քո մեծ միակ հանցանք, ով ես տուն, որ կեցեր ես հանդուգն և ինք տելտելադրել կուտաս արդարության պատիժը, մի ասսո գործն է ատիկա, մի հոխորտա և մի գրգր է քո դեմ արդարության պատիժը, խոնարվեց ճակատագրի տարչևը, որ թեթևիս։ Ահ, աստված է, աստված է, ինչ են եմ ես։ Այդ կտրիչը աստված է հրգեր քեզի, և այդ կանսերը աստված է դրեր անոր կրծքի տակ, պիտի վերջանա այս տարապանքը, ամեն ինչ վերջ մու ունի այս աշխարից երեսի, և վերջապես հանցավոր է դաժան հայրը, ինչ մեղք ունի արդար որդին։ Արդարան արդար հարցնող չեղավ, երբ զավակներս մորթեցին։ Դունալ կորուսիր անոր հասուն անմեղ անդրանիք որդին։ Հա, բայց կծերը դրկա։ Եվ պիտի մնա, անընտրված է քեզի երկնքեն, քո զավակներու ցավին փոխարեն։ Այո, ատել տուր իրեն կարշիրի հայր, խլե իր հորմեն, քաշեք ո կրծքին և պահեք եզի։ Լրե, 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 խնայ է ինձի, լրե։ Ո, տիրամայր, դու լաս մեզի պահապա։ Լավ, հանգստացիր, հանգստացիր, ամեն ինչ կանցնի, այս ծավն ալ կանցնի, և սեր, և ող, և ատելություն, ամեն ինչ կանցնի, այս կյանքն ալ կանցնի, դեն շանքն ալ կանցնի, ոչ ինչ բաներ եմ, ամեն ինչ կանցնի։ Ինձի արգելաց ես կեզի մոտենալը, բայց ես պետք ունիմ խոսելու, անհրաժեշտ պետք ունիմ։ Խոսեմ է այն շուտ։ Հիմա, հիմա, բայց որը ուրկ է խոսիմ, չէ, ես այսպես չեմ բարող, ու չեմ հնասանդիր, չեմ բարող, կեզի չտեսնել չեմ կրնար, սպան է ինձի, որդե մահ է իմ վերջին օրեր ու ապրած կյանքը, ոչ հանգիստ ունիմ, ոչ դադար, ոչ մեկ ունհետ խոսել չեմ կրնար, երբ խոսիմ ասացես չեմ գիտեր, ես կխելագարիմ, անը ինձի մի հեռացներ ինձի,
Միսիր է ինձի իշխան, միսիր է ինձի, միսիր է. Աննա. Անիցվի աննան, մերնի աննան, ես թույն եմ իշխան. Աննա. Ես մահ եմ, պախիր, միսիր է, պախիր, մի մոտ ենար իշխան, կաղաչեմ, մի մոտ ենար, պախիր. Դուր, դուր ինձ այդ մահ, դուր. Դուր, կուտված մահը հարուր կյանքի հետ չեմ բողեր։ Մի մոտ են ար, իշխան։ Դուր։ Մի մոտ են ար, պախիր, պախիր այս բերդին։ Դուր։ Պախիր այս աշխարեն, պախիր, պախիր, իշխան, պախիր, կաղաչեմ, մի մոտ են ար, մի սիր է։ Կու այս բերդին մեջ մնալը։ Արեղս կարելի չէ, ես ալ մնալ չեմ կրնար, ես այդ մարդը այլևս տեսնել չեմ կրնար, անունը տալ չեմ կրնար, զզվելի իր ձայնը, որով խոսեր է քեզի, գարշելի են իր աչքերը, որով նայր է քեզի, օձ են իր ձերքերը, որոնք բրներ են քեզի, օձ. Լրե։ Լրեմ։ Լրեմ։ Իս հոսքի ինչպես դուրս քաշեմ, սուր-սուր և հաստ մեխերու պես ծցվեր են անոնք ուղե իս մեջ ու հուպ կուտան։ Ախ, եթե գիտնաս, թե ինչպես կղտեմ ես այդ մարդը, ինչպես կղտեմ, որ գողցեր եք ես ինձ մեն, որ խլեր եք ես ինձ մեն, որ աղջատեր եք ու մակուրի հոգին, որ տանջեր եք եսի, ու կտանջե, եղ անիմ ծնողս է, ծնող, ծնող, իմ տանջանքն է, իմ նզովքն է անիկա, բաղջինք, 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 ինչպես կուզեի, ինչպես կուզեի, ինչպես կուզեի։ Կարնեմ կտանեմ քեզի, հեռու, հեռու այս խեղտող աշխարեն, այս տզրուկներ ու լորդուներ ու ճահիճեն, հեռու հորս բոլոր կանվացքներ են։ Քեզի տանեմ, քեզի պահեմ, քեզի պաշտպանեմ, քեզի պաշտեմ։ Ինչ լավն ես դու, ինչ լավն ես դու, ինչ լավն ես դու։ Մենք պետք է որոշենք, ասա երբ եմ, երբ։ Այսօր, այսօր, չէ, վաղը, վաղը։ Վաղը գիշեր։ Վաղը գիշեր։ Վաղը։ Հիմա թող գնամ։ Հաշտվուն ես, չես խոսելու վերջապես, չպիտի գիտենամ, թե ինչ կթարնա գլխուտ մեջ։ Ինձի, ինձի կվախեցնե կու այդ լրությունը, ինձի կվախեցնե մանավանդ կու այդ անսովոր խորին հանգիստը, անճանաչ ես դարձել այս արտվն էի վեր, ես երբեք չէի տեսած քեզի այդպես խաղաղ ու անդոր,
մանավանդ այս վերջին երկու շաբաթը։ Երկու շաբաթը, Վարանոմի խղճմտանքի շաբաթը, անցավ, վճիռներն էլ սաբետ կծնվեն երեխայի մպես ծանր երկունքով, վճիռը պիտի աշխարհ գա, որ վերանան ցավերն ու գալարումները։ Եվ այդ վճիռը, միթե պարզ չէ, խոստացել եմ երկուսը, երդվել եմ երկուսը։ Նորեն, նորեն այդ սեր մտքերը։ Սեր, սևը նորեն կյանքը վայելելու, զավակներից դիակներու վրա էլ նորեն կյանքին երդալու այն վատ մտքերն էին։ Տեր Աստված, բայց… Ինչ բայց… Բայց չէ որ… Ինչ բայց… Ինչ շոյել գիտես սրտիս թաքուն հույսերը, ծածուկ տեն չերս, չէ որ ծնկներիդ վրա է մեծեր, բացալ անզոր է, անզոր է քո գովաբանաց հանցավոր սերը… Իշխանուհի… Մի վրդովիր… Ես քեզի չէ, որ կխոսեմ, ես կխոսեմ իմ սրտին, իմ անարժան մոր սրտին։ Աստված վարե քո սիրտը… Նույնիսկ Աստված ինքը ոչինչ փոխել չի կրնար, սերը հանցավոր, գութը անտեղի պիտի գլդորին, մինչև անդունդը, մինչև հատակը, ու պարկած են անոնք, իմ մարմն ես սերված, իմ մարմն ես ծմված, քանիսն էին… Հերիք է, հերիք է Հայկին, հերիք է… Երկուսը… Տեր Աստված… Խոստացել եմ երկուսը… Իշխանը… Անոնց դեռ տաք մարմիններու վրա երդվել եմ երկուսը… Անոնց մարմինները սառեցան, դու կարծեցիր, որ սառեցան նաև երդվում ես… Իշխանուհի… Մի վրդովիր… Ես քեզի չէ, որ կխոսեմ, ես կխոսեմ իմ անարժան սրտին, իմ անարժան մոր սրտին… Դու ոխի տեղը սեր դնել ուզեցիր, հին զոհին տեղը նոր զոհի սերը… Հանճարի խաղ է պարավ, ինչ վարպետն ես… Պետք եղավ, որ իրենք երեխաներս գային, որ աչքերս բացվեին… Երեխաներդ… Իրենց ձորեն, իրենց անթաղ հողաթում բերեն… Եկան, հոս, երբ… Երեք գիշեր… Այս դրն են, ըստիկիս վիզը այնպես ծրվել էր, սուրը ուսին էր կպել, գլուխը շիտակ պահել չեր կրներ… Ինչ եք ուլաս, ինչ կալալու… Եվ խոսեցան, խոսեցան քեզի… Իհարկե խոսեցան… Հապա ինչու պիտի գային այդքան երկար ճամփան… Եվ խոսեցան քեզի իրենց փոքրիկ, իրենց քնկուշ, իրենց անուշ շրթունքներով… Չէ… Շրթունքները փակ էին, պին սեղմած… Աչքերի տեղը խորընկած փոսեր կային, այդ փոսերը կխոսեին… Ու կսեին ինձի… Ինչ որ ես կսեմ, ինչ որ կսե իմ ներքին ձայնը, ինչ որ կսե ինձի լուսինը, ինչ որ կսե ինձի ամբողջ տիեզերքը, ինչ որ կսեմ ես երդումիս մեջ… Ատեր Աստված…
Օտիրամայր, դու լաս մեզի պահապա, թող կատարվեք ո սուրբ կամք։ Այո, պիտի կատարվի, իրավ է, կտրիչ տղայի և շատ սիրելի, և ատոր համար է, որ պիտի մեռնի, լավագույններն է, որ կպահանջի մեզնից Աստված։ Այո, սիրեցի, սիրեցի ու կսիրեմ, և ատոր համար է, որ պիտի մեռնի, մեր սիրացն է, որ պիտի տարվի զոհի, ինչ իմ աստունի աստուն, չսիրացը զոհելը, ատիկա զոհ չէ, ատիկա սպանն է։ Այո, այո, կզգամ, որ դու մեջըտ մտածեր ես ամեն ինչ և որոշեր ես ընելիքըտ։ Այո, որոշել եմ, մենք ոչինչ փոխել չենք կրնար, ես դա հասկացա երեք գիշեր, կտեսնես ինչ հանգիստ եմ հիմա։ Այո, կտեսնեմ խորն ու դաժան հանգիստըտ փոթորիկ են առաջ, թող կատարվե դիրամոր կամք։ Դուրը գոց է, ոչ մեկի ներս չթողնես, ես հիվանդ եմ։ Ինչու ես եկել, ինչ կզես ինձ մե։ Նոր պիտի իսեմ։ Դու ինձի կսիրես։ Կկասկացիս, չես հավտար։ Ինձի սիրողը կմնա ինձի հետ, իսկ դու փախչել կուզես։ Բայց քեզի հետ, քեզի համար։ Ինչ, ես փախչի, ուր։ Ոչ, ես պիտի մնամ այս բերդը, ես գործ ունեմ կատարելու, կամ ես պիտի մեռնեմ, կամ այն գարշելի մարդը, որին դու քո հայրը կանվանես։ Տես չեմ ծածկեր քեզ մի այլևս սրտիս գաղտնիքը, չեմ ծածկեր, որ հասկնաս ու փախչես, հոս մնացողը կամ ինձի հետ պիտի ինլա, կամ ինձի դեմ։ Ես չեմ կրնար, որ դու ինձի հետ ոլաս, ինձի դեմ չոլաս, պախիր։ Եվ դու կրնաս մտածել, որ ես ալ անքեսի դեմ։ Հայրը, հորդ վրա ձերկ չես բարցրեցնի։ Թեև այդ հայրը իր ձեռքով իր սեփական զավակը լուսամուտեն նետեց վար։ Հրը, դունար ունիս այդ կասկաց։ Դա կասկաց չէ, իրողություն է։ Եվ ինչ հեզ, ինչ խոնար տղա, զգուշ, հայրը չի խնայի նաև քեզի, զգուշ, անմարդ չէ, անմարդ հակեր բորենի է, փախիր այս տեղից, փախիր այս բերդից, փախիր այս աշխարից, փախիր մի խանգարի իմ կռիվը, մի խանգարեր իմ վրեժը։ Դու կփորձես ինձի, կփորձես ինձի, իսուր է,
դու շատ լավ գիտես, որ ես քեզի կսիրեմ։ Գիտեմ հոգիս, բայց ատիկա շատ քիչ է, շատ քիչ է իմ տանջված տարապած սրտիս համար։ Բայց դու գիտես, որ ես խոր ժարկանքով կգրկեմ մահը քեզի գրկելու համար։ Հա, գիտես, եթե այդպես է, ուրեմն պիտի հարթես այն ճանապարհը, որ կբաժանեմ ես իրար։ Ինչ, դու կկարծես, որ իմ սիրտը հանգիստ կստանա և հոգիս դադար, կամ ես կպատկանեմ քեզի, քանի դեռ ապրում է այն գարշելի մարդը, որ մորթեց իմ անուրջ զավակները և հենց նույն գիշեր անոնց մարմինների վրա տիրացավ ինձի։ Եվ հենց նույն գիշեր ես խոստացա, որ այն փոխարենը պիտի ստանա։ Եվ փոխարենը կստանա։ Ինչ, կհասկնաս խոսքերի իմաստը։ Մեր երկուքին այլևս տեղ չկա այս աշխարհին։ Կրկնեմ, այս աշխարհի սիրեցին, որ դու կապրիս, այլևս տեղ չկա հորն ու որդում։ Կրկնեմ, ինչ է, որ աշխարհ կսված է, զույգ մամուտ, անհուն, խորթավիշ աչքեր, ինչ արժե մնացածը, դու ես իմ աշխարհքս, դու ես, և այդ աշխարհքը իմաս պիտի լա, իմաս, ով դիպչե, ով կուզե լա, պիտի խորտակվի, պիտի տապալվի։ Այս անձամի իններում չկա, այս ոչերի իններում չկա, ես կու տերդ, ես կու գերիտ։ Նու իմ տերը, նու իմ կյանքը, թրկե ինձի, ազատ է ինձի, ազատ է արվրերը, ազատ է ինձի, ազատ է։ Թող, թող, թող հոգիս, թող, նախ մեր գործը, նա իր, ես իմա հեղ երդում է դրի քո ձեռքը, նա իր, եթե չես ուզեր, չես գրնար, մի խոստանա ոչ ինչ, պախ իր դեռ ժամանակ կա, մի խոստանար ոչ ինչ, դեռ ժամանակ կա։ Ես ետ նայալ չգիտեմ, երբ ոչ երես տվի։ Բայց կուզեմ, որ հարվածի իչնես շիտակ կրծքին, կուզեմ, որ հանտեսն է իրեն հարվածող ձեռքը, չեմ ուզև կրնակեմ գողի մպես։ Հատիկա չկա բնությանս մեջ։ Եվ կուզեմ, բոլորի աչքի առջև, ճակատդ բաց։ Կլա, կլա ուզածիդ պես, բոլորին աչքի առջև։ Ինչպես աստծո դատաստամը, արդար արևի լույսի տակ։ Ուրիշ հրամանումի ինձ իտալու իմ կինս, իմ տիրուհիս։ Սիրե ինձի։ Ինչ կնեհոս? Քեզի կպնդրամ։ Ինչ կուզես? Սուրդ վրա տե իշխանը։ Իմ սուրս միշտ է իմ վրաս։ Գիտեմ, բայց… Ինչ, ինչ է պատրեր, ինչ ունես? Չի գիտեմ, գեշ նախազգացում կա մեջ ես իշխան։ Չի գիտեմ, հիմա ժողով ունիս կարծեմ, չէ, խոսքդ էլ, որ ձեռքդ սուրիդ վրա կպահես և ուշադրությունը տարթում։ Լսես, բանը, բանը իմացերը։ Ոչ, բացարձակապես ոչ ինչ, բայց կզգան, կզգան։
Կնկանմիտ վախեր ինչ է կվախնաս, բլոր ինձի շրջապատողներին մարդիկս են։ Իմ նախազգացումը երբեք ինձի չի խապած, իշխան։ Գնա, գնա քո բաժինդ։ Բայց նա խոսք տուր, որ ձեռքը ծուրիդ վրա կպահես։ Լսիր, ինչ կսեմ, չխնայես ոչ մեկին, զարկ անմիջապես, չխնայես ոչ բարեկամիտ, ոչ թշնամուտ, կհասկնաս, չխնայես։ Էդ աստված դուն խիլ տասկնի կսաց արարածին, խրովեցիր և իմ հոգին աղեք, ժողով են ետքը ու գամ քեզի։ Դուք իմ ամենամոտ իշխաններս։ Գարունը բացվելուն պես թորոսի վրա։ Եմ իր գազետ արդեն եկած ենք համաձայնության։ Այդ հավատը փողաչյունը գարունը բացվելուն պես կնետվի թորոսի վրա։ Եթե կայսեր զորքերն ալ աչեն ու ձախեն հուպտամ, այն ժամանակ կտեսնենք թորոսի երկիրը։ Կլինի ափիս պես բաց։ Գիշնենք ու կվերցնենք մենք մեկ խոշոր պատար կողքիշներում, իսկ մնացածը կհավաքեմ ձեռքիս մեջ, չես տեսնել, որ զբաղված ենք։ Գիտեմ, հավաքվել են քո ընկերները, մեր իշխանները, և հավաքվել են վերջին անգամ։ Ճիշտ ադոր համար է, որ պետք են ներեն ինձի, եթե վարկյանմը զբաղեցնեմ իրենց շատ ավելի կարևոր բանովմը։ Ինչ կխոսի այս տղան, դու ցնդեր ես։ Քեզի չէ, որ կխոսին, այլ ասոնց, և շատ կարճ է իմ դատը։ Պիտի տեսնեք, որ շատ կարճ է։ Հեռացիր այդ տղա, հեռացիր, գիտես, որ անկարգ բաներ չեմ սիրեր, կկանչեմ ասի, երբ որ պետք ունենամ։ Եվ ասոնց առաջ, ես կամբաստեմ։ Թող իշխան, թող որ խոսե, տեսնենք ինչ պիտես է։ Ինչ է պատահեր ատոմ, ինչ է պատահեր։ Ինչ է պատահեր իշխան, հիմա կտեսնես, երբ ճիշտ ադոր համար է, որ եկեր եմ հոս, և հոսք է հեռացողը չեմ, մինչ է չարվի իմ դատը։ Խոսե։ Կտեսնեք այս մարդը, որ ինքը զինքի իմ հայրը սկանվան է։ Այս հայրը թույր է խմցուցեր իմ մորս։ Ինչ, ինչ, աստվածի, աստվածի մա։ Նորեն այս պատմությունը, նորեն այս պատմությունը հիմա ընդնում, ինչ կուզես դու։ Հեռացիր, հեռացիր ոսեն։ Սպասե, սպասե իշխան, ես դեռ չվերջացուցի։ Հեռացիր կսեմ քեզ։ Այ թող, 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 հոսե, հոսե, զավակս հոսե դեսնիմ, ինչ կսես հոսե։ Ոչ կեղծավորությունը կօգնի քեզ այլևս, ոչ ուրացումը։ Լրե ատոմ, լրե։ Կտեսնեք այս մարդը, որ ինձի իր զավակը կանդանե, այս մարդը սպանել է իմ եղբայրս, իր մյուս զավակը, լուսամուտեն նետերը վար, անդունդը։ Լրե ատոմ։ Կտեսնեք, կտեսնեք, դուն, դուն իշ կուզերց իմա ինձ մե դուն, իմա դուն, ամենայն դեպս համներ եմ քեզի, ամենայն դեպս սիրեր եմ քեզի, ամենայն դեպս համարեր եմ իմ ժառանգս, ամենայն դեպս կարծեր եմ իմ արյունս, դուն իշ կուզես ինձ մե, աստվածին, ես ինչու պիտի տատ պատրժվիմ,
ի՞նչ գուզես, քեզ ի՞նչ եմ անել, քեզ ի՞նչ եմ անել ես։ Ինձի, ինձի, հանգիստ, ինձի, կտեսնենք այս մարդը, կտեսնենք, որ կպարծենա, կպարծենա, թե այդքան բարիք է թափերին վրա։ Լռեատո։ Այս մարդը լեղի է դարձուցել իմ կյանքը։ Լեղը։ Լեղի, կեղտ, ատելություն։ Լռեատո։ Դանջանք ու ամբարձությունը լեցուցել հոգիս մեջ։ Աչք է տնկեր, աչք է տնկեր, սիաց կնոջս, աչք, և դանակ է ծծել կուրցքս, դանակ, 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 ատոմ, Հոս, ինչ դոր դունիս։ Դու սպանեց իրանիկա, կո ձրքովըտ։ Մտ իրավը կասկատըս, մտ իրավը կասկատըս, հը։
Դեսպանել տվիր իմ երկու անմեղ զավակները, ես սպանել տվի քու երկու կտրիչ տղակը, և սպանել տվի քու ձեռքովդը, ես կատարեցի իմ երդումը։ Ես, ուրեմն դու, ուրեմն դու, ես կխերդեմ, ես կխերդեմ քեզի, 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 աչ, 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 աչ սրով, աչ տնակով, աչ, ես, ես կուզեմ քեզի, ես քեզի կուզեմ երկար, երկար մահմը, երկար մահմը, ես կուզեմ քեզի բութ ու ժանգոտ տանակով չերթել տամ, ես քեզի բութ ու ժանգոտ տանակով կուզեմ չերթել տամ, խուրշիտ, կանչեցեք խուրշիտը, կանչեցեք խուրշիտը, դու բացարիք կինն ես, և աշել ես բացարիք մավան, դունք ու զավակներուտ վրեժելութը ձիր ինձ մե, աղեք, աղեք, ոչ ինչ ունի մսելու, ես էլ իմ զավակներիս վրեժելուտ եմ կեզ մե, որ տեսնես, դե ինչ ասել է վրեժ, խուշիտ! Խուշիտ է, խուշիտ է, խուշիտ, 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 խուշիտ է, խուշիտ է, խուշիտ է, խուշիտ է, խուշիտ կտեսնես այս կինը, կին, այս գղեցիկ կինը, կբրնես մազերն ոսկի շիտակ, կաշկուտաս անգղներու աշտարակը, կմերկացնես, կտկես, կնես ինչ որ սիրտը տուզենա, մենգիցիր, մենգիցիր, մինչև մութը չկոխած, ամպետ է կախված ըլա աշտարակին ծայրը, մորը մերկ և կենթանի, ես խոստացել է իրեն, ես խոստացել է իրեն, խոստացել է, որ պիտի ժողովեն ետ կգնամ իրեն, ադիկին, կպահեմ խոստումս, կուգամ կեզի անգղներու բույնը, վերջին անգամ այցելության, ամեն մեկ մսի կտորը պերց-պերց կենեն, անգղները։ Բան ունիմ քեզի սելու հոգուս վրա ծանրացած, այն մարդիկը, որոնց հանձնարարել էիր զավակներու սպանությունը, լավ չէին խոպել, սուրու ուսին էր դիպել, խեղջ պստիկս վիզը շիտակ պահել չեր կրնար, լավ չէ, այ, ուրիշ բանեք ու զարկըտ, մի տողըք տալեն,
Մահնիշ ճամփով, կյանքնիշ ճամփով.